Ярни кристаллайн амовджур патмаканах пюриц. Բարնավետիկյան, մենք մի քանի հարցեր շուրջ ենք զրուցելու, մասնավորապես ես կուզեմ սկսել այս հարցի հետ կապված աշխարհի բռնցքամարտի աշխարհի չեմպիոն Իսրայել Հակոբ Կոխյան արդեն մի քանի օր է հացադուլ է իրականացնում իր պաշտպանության ազգային արժեքների քաղաքական գործիչներին քաղաքական ուժերին միավորման կոչ է անում և նշում է, որ ինքը չի դադարեցնի իր հացադուլը այնքան ժամանակ, քանի դեռ քաղաքական ուժերը չեն համախմբվել։ Դուք այս մասով ինչ կարող եք ասել, արդյոք հացադուլի գնալը ճիշտ քայլ է թե ոչ, մենք ցավոք ունենք նախադեպեր, որ հացադուլը անդառնալի հետևանքներ է այսպես առաջ վերել, խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները։ Ես շատ լավ չեմ հասկանում հացադուլավորը, ոչ թե Հակոբ Կոխյանի, որը ասեմ շատ համակրելի մարդ է, ժողովրդային մարդ է, այդպես, և նրա մտահոգությունը ես վստահ եմ, որ ուրիշներին էլ է փոխանցվում, բայց թե ինչպես այդ ձևով պետք է ընդդիմությանը հավաքի, դա ես չեմ հասկանում, այդպիսի մեխանիզմի ծանոթ չեմ, որ մի հոգի կարողանա այդպես, բայց մյուս կողմից, ուրեմն, զգաստացնելու մարդկանց, զգաստացնելու նրանց նույնպես մտահոգություններ նրանց հետ կիսելու համար, երևի թե լավագույն միջոցը չի հացադուլը, բայց համեն դեպս միջոց է, և կրկնում եմ, նա համակրելի մարդ է, վաստակ ունեցող Հայաստանին փառք բերած մարդ է, շատ ժողովրդական, շատ այդ հասարակ մարդկանց սրտին խոսող արտահայտություններով, այդքանը, այլապես ես դրա մեջ չեմ տեսնում որևէ այլ, այսպես բոլոր պարագաներում, եթե հավակնում է այսպես ընդդիմությանը հավակել, ում շուրջ, ինչի շուրջ, ինչպիսի ընդդիմություն, ընդդիմությունն էլ բազմաշերտ է, բազմանպատակ, և դեռևս ուրեմն հասունացման չեմ ասի, որովհետև բոլորն էլ հասուն են, ավելի քան հասուն են, հասունացած մարդիկ, ամեն պարագայում ես լավ չեմ հասկանում դա խոստովանում։ Պարոն Ավետիքյան, մենք ինչու ենք ասել այս խոսքին, որ պարոն Հակոբ Կոխյանի նման մարդիկ գնում են այսպիսի ծայրը հեղ քայլի, որտեղ սխալվեց իշխանությունը կամ հասարակությունը կամ նույն ընդդիմադիր գործիչները։ Թե կարիք կա նման բան քայլ կատարելու, որպեսի մարդիկ զգան, մարդիկ արդեն զգում են յուրաքանչյուրը իր մտքում, հոգում, իր գրպանի և սառնարանի պարունակության մեջ, կյանքը շատ է դժվարացել, հիմա ճիշտ է ամբողջ աշխարհում է տնտեսական և այն, բայց մեր մոտ հեռանկարի իմաստով ես չեմ տեսնում, որ մարդկանց ոգեշնչող ինչ-որ քայլեր կատարվեն, և այս առումով թերևս հուսահատությունից դրդված Հակոբ Կոխյանը և Իսրայել Հակոբ Կոխյանը և թերևս նաև ուրիշներ մի ժամանակ շատ կար, բայց վերջին շրջանում սա միակն է, ինչքան ես եմ հիշում, հուսահատական առարկ է, ի վերջո, հուսահատական առարկ է, երկ չգտնելու, միակ տարբերակը գտնել, խոսքը ոչ միայն այդ ձևով հանրությանը ներկայացնելու, այն նաև նրան շարժելու իմաստով, այդքանը, ոչ ավելին, ոչ ավելին, և պետք չէ ավելի կարևորություն մի տալ մի բանի, որը չարժի ավելի կարևոր։ Դուք ասացիք հասարակությունը արդեն զգում է, թե իր գրպանի պարունակությամբ և թե սառնարանի, բայց նույն հասարակությունը բավականին իներտ է, կարծես անհաղորդ է այս ամենին, ինչին է սպասում հասարակությունը։ Գիտեք ինչ է, այստեղ մի կարևոր հարց կա, որը ես արձարծել եմ մի երկու խմբագրական գրել այդ մասին, մարդկանց ոմանց հատկապես քաղաքական գործիչներ, հատկապես ընդդիմադիր քաղաքական գործիչներին թվում է, որ այս ամբողջ իրենց կեցությունը, իրենց գիտակցության վրա կներգործի և իրենք շարժման կանցնեն, այդպիսի բան չի պատահում հատկապես հայ ժողովրդի հետ, մեր ժողովրդի իր առանձնահատկությունները ունի,
մեր ժողովուրդը այսպիսի հարցերով ոտքի ինչքան էլ ինքը տարապի, ինչքան էլ դժվար լինի իր կացությունը, ոտքի չի կանգնի, շատ կարճ ժամանակ է անցել, որ ոտքի է կանգնել։ Խոսքը վերաբերում է 18 թվականի ապրիլ, այսպես ընդվզումներին, համաժողովրդական ընդվզումներին, և այդ առումով չեմ կարծում, որ ինչ-որ բան տեղաշարժվի, որովհետև միշտ ընթացք է պետք, ժամանակ է պետք, մանավանդ երբ որ ելքը, որի ժողովրդի առնվազն մի կարևոր հատված, մի մասը լռության, մյուս մասը հուսախապության հետևանքով, ուրեմն նրանք հոգնել են, եթե ասեմ, կամ հերանկար չեն գտնում, հուսախապության դիմաց նոր հուսավառություն դժվար է գտնվի այդքան արագ, և միշտ եթե նայենք մեր նման ընդվզումները մեր երկրում, խոսքը վերաբերում է անկախությունից հետո, ուրեմն ինչ-որ մի ժամանակային տարածք է պետք, որպեսի հասունանան, իսկ ամենավտանգավոր այս հարցերը, և սա ընդդիմության շատ գործիչներ նկատի չեն առնում, ժողովուրդը, մարդիկ, այն բանը չեն, որ հավ մի հատ սեղմես կոճակը և վեր կենան, դժգոհ են որևէտև, հա, նման բան չի պատահում, մանավդ մեր ժողովրդի, մեր ժողովրդի մոտ ավելի վատ բանը պատահում, առաջին պատեհության իսկ դուրս գալ երկրից, լքել երկիրը, սա ամենավատ բան, և իշխանությունները ամբարոյական կեցված որդեգրած կլնեն, եթե չնկատեն, օգտվեն այն բանից, որ այսօր կորոնա է, այսօր ճանապարհները փակ են, հեշտ չի թողնել գնալ և այլն, դա ոչ մի կրկնում եմ դրական վանչունի, և չպետք է դրանից օգտվել, դրա համար եմ ասում անբարոյական, պետք է իշխանություն կոչվածը սկսի ստապ մտածել, ի վերջո ստապ մտածել, որ սա յուրաքանչյուր իշխանություն ժամանակավոր է, իրենց ժամանակը եթե իրենք չկարողանան արդյունավետ աշխատել իրենց ժամանակաշրջանում, այս ժամանակը շատ կարճ կլինի, այս պետք է հասկանան, այնպես ես ամիջական որևէ բան նի ակնկալություն չունեմ, որ կկատարվի, այսքան։ Ձեր խոսքում նշացիք անբարոյական քայլ կլինի, եթե իրենք օգտվեն առիթից, հիմա օգտվում են առիթից, թե ոչ։ Ինձ թվում է այո, որովհետև իրենք գիտեն, ես տերևիտին, եթե ես եմ հաշվում, մյուսներն են հաշվում, իրենք լավ հաշվել գիտեն այդ բաները, այդ բաներում լավ են, և իրենք և եթե գիտեն, և եթե շարունակում են նույն ձևով աշխատել, մենք և ուրիշ ոչ ոք, ես և ուրիշ ոչ ոք, միայն ես կարող եմ, ես ունեմ այսքան, դա անցյալ էր, այն ինչ որ ներկա իս իշխանությունը ունի, մեծամասնության այսպես աջակցությունը, չնայած ասեմ, որ մեծամասնություն չէր դա, կատարյալ մեծամասնություն չէր, 70,000 ավելի մարդ, քան ընտրությունների վերջին մասնակցողներն էին, այդ թվի 70,000 ավելի անցքվե արգող չմասնակցեց ընտրություններին, սա միշտ պետք է հաշվի առնել, և համեն դեպս առաջնորդվել 18 թվականի այսպես կոչալ հաջողություններով, դա ենքան արագ է մսխվում այդ ամբոչ կապիտալը, բարոյական կապիտալի մասին է խոսքը, որ մեկ օր, բայց մյուս կողմից եթե նկատի ունենք մեր ժողովրդի, այսպես ասած խասիաթը, ժամանակ է պետք, և նրա հակումը անընդհատ գնալու, լքելու, երկիրը թողնելու, ուրիշ տեղ փնտրելու, իր
իր եւ ընտանիքի եւ գերդաստանի չգիտեմ բարօրությունը, այս ամբողջ եթե նկատի ունենանք, մեզ լավ վաղճան չի սպասում։ Եվ ես ձեզ ասեմ, այստեղ միայն հասարակ ժողովուրդը չէ, մեր պատմության ընթացքում հայրենիքը լքողների մեծ մասը մտավորական, գիտական, այսպես տեխնիկական գիտությունների եւ այն արվեստագետների բազմությունն է առաջին հերթին դուրս եկել պատմության ընթացքում, եմ ասում, եւ հիմա այլ բացառված չէ, որ այդպես լինի, եւ ոմանք էլ կարող են հենց դրանից օգտվել, ոմանք, եթե ասում եմ, արտաքին ուժերի մասին եմ ասում։ Երկրում արտակարգ դրությունը երկարաձգվել է 1 ամսով։ Բացի արտակարգ դրությունից մենք ինչ ունենք այսօր։ Արտակարգ դրությունը միշտ էլ որձևեկի կարգավիճակում եղել Հայաստան, այսինքն ձևական բանը կողմը շատ է, խորքայինը մեր մոտ բացակայում է, այլևս մենք չենք ունենա այսպիսի ցուցանիշներ, այսպիսի ծանր ցուցանիշներ, չեմ հանդադարում, ազար անգամ խոսվել է այդ մասին, որ շատ ծանր, չգիտեմ ինչև այլն, բայց լուրջ լրջագույն մոտեցում էր պետք, ինչպես շատ երկրների փորձը ցույց տվել, ինչպես մեր հարևանի փորձը ցույց տվեց, որտեղ գլխավոր, ըստ իրենց վարչապետի, գլխավոր խոսքը պատկանում էր մասնագետների խմբին, այսինքն վարչապետը ինքը չի ասում այսպես պիտանը, ոչ էլ իր օգնականները, պարետը դուրս չգնում, իրենք են որոշում, միշտ պետք է այս հարցը մասնագիտական վերաբերմունքի կարիք ունի, եւ բոլոր դա զգացին, որտեղ որ կարողացան այդպես, որտեղ որ հակասություն չեղա մասնագիտական կողմի եւ իշխանական կողմի միջեւ, այդ երկրներում ավելի արագ, ավելի այսպես հանգիստ կերպով ուրեմն հաղթահարվեց կամ հաղթահարվում է, նկատի ունենանք Միացյալ Նահանգները, որտեղ իշխանություն, ֆեդերալ իշխանություն եւ նահանգային իշխանություն հաճախ իշխանություններ, նաեւ մասնագիտական կողմը, մասնագետները ուրեմն իրար հետ հակասությունների մեջ են, եւ արդյունքը ահա աշխարհի առաջի տեղն է գրավում չնակն եւ բարակվածության եւ մահերի թվով։ Այսօր եթե մենք այսօր ունենք այս վիճակը, որը ոչ մի երաշխիք չկա, որ չեր կարա ձգտի կամ նոր ինչ որ ալիքներ, բաներ չկան, ոչ մի երաշխիք չկա, ես կարծում եմ, որ մենք կունենանք վատարացում եւ տնտեսական կյանքի եւ առողջապահական, ինչու օրինակի համար, սա հարցերի հարցն է, ինչու օրինակի համար մեր մոտ համեմատաբար ավելի մեծ է մահացածների թիվը, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մենք համապատասխան ուրեմն միջոցները, մասնագիտական միջոցները, առողջապահական միջոցները չունենք, առողջապահական մեր համակարգը սարսափելի վատ է, եւ եթե հիմիկվանից չաշխատենք, ասել որ սպասենք կորոնան թող ավարտվի, հետո կաշխատենք, էլ չի, բայց ավարտելուց էլ չկա, արդեն աշնանը երկրորդ ալիք են սպասվում, ես էլ այդ մասին եմ ասում, չգիտեմ կարող է ինչ որ հրաշքով չլին, տեղի չունի դա աստված, բայց եթե մենք սպասենք, որ այս համավարակը ավարտվի, հետո սկսենք առողջապահական առողջապահության համակարգի արդյականացման, էֆեկտիվության մեծացման ուղղությամբ աշխատել, սխալ է, երեկվանից պետք է սկսենք եւ ոչ թե մահ, որտեղ սա այդ է ցույց տալիս, մահերի տոկոսը ցույց է տալիս, որ մենք չենք կարողան հիվանդներին պետք եղած ձևով բուժել, մանավանդ որ պաշտոնական հայտարարություններում միշտ գերիշխում է այն, որ տվյալ անձը, որ մահացավ,
cronic hivandutyun uner, tarabum er cronic hivandutyunnerits. Knishe cronic hivandutyunere menk chen karogatsel. Embisi sistem, voch te hima, entarabes, chen karogatsel drants hasnel, bujel. Yes kartsem mek ankam aselem, vor herik en tesnel te Hayastan yerjum, hatkabes Yerevan khagakum. Որքան շատ են այսպես առողջապահության կենտրոնները, դարմանատները, կլինիկաները, որքան շատ են դեղատները, եթե դեղատները շատ են այդքան, ժողովրդի մի կարևոր հատված ինքնաբուժվում է և դեղերի վրա է նստած, այսինքն դեղերի վրա նստել ինչ է նշանակում, հենց հետ կրոնիկ հիվանդություն։ Անընդհատ պետք է նա տվյալ դեղը ընդունի, որպեսի չի հիվանդանա։ Սա շատ լուրջ հարց է, և ես ձեզ ասեմ նաև Ամերիկայի Միացյալ Հզորագույն երկիր, ամենահարուստ երկիր, ամենաբարձր գիտություն ունեցող երկիր, նրանց գլխավոր խնդիրը այն էր, որ 40%-ը առողջապահական ապահովագրություն չունի, չուներ։ Սա իրենց գլխավոր խնդիրն է, և իսկ մեր մոտ, ինչպես է կատարվում են ամբողջը, ինչու համար այսքան շատ ստոմատոլոգներ կան, այսքան շատ դեղատներ կան, փոքրիկ կլինիկաներ կան, որտեղ փող աշխատելու ձև է դարձել, առողջապահությունը մի քիչ տարբեր ասպարեզ, չեմ ասում, որ բժիշկները պետք է շատ լավ վարձատրվեն, լավագույնս պետք է վարձատրվողներից պետք է լինեն, ավելի քան իրավաբանները, բայց պատգամավորների հետ, ուրեմն դա ժանդախտի պահին խնջույքի մի հատված է, դրվագ է, առաջիշտ է, որ մենք փոխենք այս ամբողջը, և ով է փոխելու, իշխանության ես եկել, բարի եղի կատարի քո գործը, 2 տարի հետո, այսին 5 տարին լրանալուց հետո, նորից մտի ընտրական արշավ, և ասա, որ ահա ես բաները արել եմ, հիմա եթե մենք բերենք, այն ինչ որ 2.5-3 տարվա ընթացքում իշխանությունը ձեռք է բերել, ես չեմ ասում ոչինչ չի արել, արել է բաներ, ես չեմ ասում որ չի պայքարել կորոնայի կավլիցի, բայց այդ ամբողջը եթե իմի բերենք, դրանք չեն կարող կո 85-81-79-90% բերեք ապահովել քեզ, բացարձակապես, գնշայիկի պետք է աշխատել։ Պարոն Ավետիքյան, մենք այս հարցի շուրջ առաջ ենք ունեցել զրուցելու, առաջին հայացքից թվում է օրակարգից դուրս է, սակայն դա պարզապես առաջին հայացքի, հայ գրականություն, հայոց պատմություն առարկաների չափորոշիչների հետ կապված, կրթական ոլորտում ընդհանուր առմամբ ռեֆորմներ են պատրաստվում իրականացնել, դուք ինչպես եք վերաբերվում այս ռեֆորմներին, մարդով աշխատում է ուսանողության հետ, մարդով ավանդ ունի ընդհանուր կրթական ոլորտում, խնդրեմ ձեր դիտարկումները, սա ևս ազգային արժեքներին հարված է ձեր կարծիքով, թե ոչ։ Դեսեք, ես իհարկե ժուրնալիզմ եմ դասավանդում, և ես ոչ մի չափորոշիչով հայտարարում եմ, չեմ առաջնորդվելու, չնայած իմ առարկան, ուրեմն իմ դասավանդած առարկան ոչ գրականություն է, ոչ պատմություն, բայց ամեն բանի մեջ ազգայինը կա, և իմ լրագրողական, ու իմ ուսանողնես եղել, հիշում ես անշուշտ, որ ամեն ինչ մեջ ես ազգային, ոչ թե գերակայության, ազգային հարցեր եմ շոշափում, ինչը չենք, չպետք էր անենք, արեցինք, ինչ ինչպես արեցինք, և այն այս սրա վրա կենտրոնացած, այսինքն այն մեթոդով, որով առաջնորդում էր մեր մեծ միջնադարյան գիտնականը, Անանյաս Շիրակացին, որի թվաբանական, այսպես կոչված մաթեմատիկական խնդիրները, որ առաջարկում է, այնքան գեղեցիկ են, և ազգային, մաթեմատիկա և ազգային, պատկերացրեք,
Երբ որ ինքը խնդիր է տալիս ուսանողին, աշակերտին, որ բարսիկ լրտեսները եկան հայոց թագավորի պալատից, պախուստ տվեցին, որովհետև բռնվեցին, նրանք ձիավոր էին եւ ուրեմն ժամական այսքան արագությամբ գնում էր ձին, մեր ուրեմն հակահետախույզները նրանց հալածեցին ժամական այսքան արագությամբ, երբ հարցումը տալիս է խնդրի, այսպիսի շատ խնդիրներ ունի, հարցումը տալիս է անանեան շիրագացին, հայ հակահետախույզներին երբ կհաջողվի նրանց հասնել և սատկացնել, ծա ազգային դաստիարակություն չի, պետական անվտանգության գիտակցություն չի, միջնադարում։ Ինչու այսօր խնդիր ունենք ազգայինի հետ, որովհետև մարդիկ դգետ են, մարդիկ չեն զգում մեր ժողովրդի իր ամբողջության մեջ, հայ գրականության դասագիրք, չափորոշիչներ, արևմտահայեր գրողներից քանի՞ն կա, Սպիրկայի գրողների մասին չեմ խոսում դեռ, քանի՞ն են դեռ, Թեքիանի նման, Վահան Թեքիանի նման, մեծագույն բանաստեղծ ընդեղ բացակա է, նոր չի սա, այս մոտեցումը և այս մոտեցումը պատճառ է դարձել, որ իրենք չգիտեմ որտեղից են սովորել, ով է իրենց թելադրում, ենթադրել կարելի է, այս գլոբալիզացիոն բանը, որ մոտեցումները, մտայնությունը, որը ինչ-ինչ կենտրոններից ուրեմն տարածվում է, փորձում են տարածել ողջ աշխարհում, այս ամբողջը ինչու այդքան արագությամբ, այդքան հաճույքով, թե գուսը ուրեմն պատրաստակամությամբ ընդունում բերում և ուզում են դա պատվաստել մեր իրականությանը։ Դասագրքեր, հայոց պատմություն, հայ ժողովրդի պատմություն, հայ գրականության պատմություն, հայ եկեղեցին, ես շատ էր ասում, եկեղեցին այսպես, այո, եկեղեցին մեր գլխավոր, 17.5 դար է արդեն, որ գոյություն է ունեցել անընդ մեջ, միակ կազմակերպությունն է, եթե կարելի ասել, չնայած ինքը կազմակերպություն չէ, ինքը և համակարգ է, և արժեք, և կառույց, այսպես, ուրեմն, այդպիսի կառույցը, որը զբաղվել է բազմատիվ խնդիրներով, ժամանակ այդպես է եղել, եվ բոլոր ժողովուրդներն են անցել դրանից, ուրեմն դու չես կարող հայ ժողովրդի պատմությունը և հայ եկեղեցու պատմությունը համա զուգահեռաբար են գնաց, երբեմն համաձուլված, դու չես կարող անջատել, այս եկեղեցին ու պատկանում, այս երբ որ մեր գործիչների մի կարևորագույն մասը եղել է հենց եկեղեցական, որովհետև հնարավոր չէր հին դարերում ուրեմն ինչ-որ գործ կատարել առանց եկեղեցական դրության մեջ մտնելով, այս պաշտոնով կամ քահանայի թե կաթողիկոսի մակարդակով, երաշտություն, գրականություն, արվեստ, կերպարվեստը ես նկատի ունեմ, և գիտություն, շիրակացու անունը տվեցին, գիտություն, այս ամբողջը զարգացել են եկեղեցու միջոցով, դու չես կարող մի բան անբաժաներին բաժանել և ասել, որ այս մասը պետք է իմանաք, մյուսը չպետք է, իսկ փոխարենը ինչ ես բերում, ինչ ես դնում այնտեղ, հիմա կարելի է վիճել, դեսեք այսպիսի բան կա, ռուսների մոտ ես վերջերս մի օթված կարդացի, որտեղ իրենք դասագրքի մեջ չեն ընդունում, չեն դնում իրենց լավագույն գրողներին, եթե 50-60 տարի չի անցել, պատկերացնում եք, իրենք ունեն նոբելյան մրցանակակիր գրող, որը դասագիր չի մտել դեր, պետք է 50-60 տարին անցնի ժամանակի ուրեմն փորձությանը դիմանա, որից հետո, որովհետև դասագիրքը բանը չէ, որ նոտադետրը չէ, որ փոխես, այսօր այսպես գրես, վաղը կամ բանի համագաղճիտ վրա փոխես և ջնջես թափել, ոչ, ընդեղ պիտի մտնեն են մարդիկ, որոնք կլասիկա են, դասական են,
Չնայած շատ նորարարական, բայց դասական։ Իրենց նորարարության մեջ։ Ուզեք թե չուզեք ռեֆորմներ լինելու են կրթական ոլորտում, ասել են նախարարը։ Ինչ է կարծում։ Ինչ է լինելու։ Ուզենք թե չուզենք ռեֆորմներ լինելու են։ Տեսեք, ուզենք կամ ոչ, ոչ խնդրի չկա, ոչ ոք չի առարկի, որ ռեֆորմներ լինեն։ Ոչ ոք չի առարկի։ Նայած թե այդ բովանդակությունը, բովանդակային իմաստը այդ ռեֆորմների, ո՞րն է։ Մենք խնդիր ունենք, մենք կրթության խնդիր ունենք, այդ ինչպես է, որ մինչև 4-րդ դարական դասարան երեխաները, որտեղ ամենակիչը հաջորդական կառավարություններից, ամենակիչը այդ տարիքի այդ դասարաններով զբաղվեցին բարեբախտաբար, ոչ Բոլոնիան այնտեղ գործ չունեցավ և անխառն մնում է 4-րդ դասարանը ներառյալ, ուրեմն որից հետո հարց է առաջանում, օրինակ համասարանում, երեխան հիմա արդեն իր գումարով պետք է կամ գրթավճարով պետք է գնա սովորի և այն, ինչի համար, ինչ կարող է նախարարը պատասխանել, ինչի համար, ինչ անելու համար, ով է որոշում, որ տնտեսական ուրեմն հանրույթն է, կամ մեխանիզմն է, որը որոշում է, թե մենք այս տարի կարիք ունենք ընդամենը 100 բժիշկի, 20 ատամնաբուժի, այսքան քանակությամբ ճարտարագետի և այն կամ պատմաբանի։ Այս ամբողջը պետք է մենք շուկա ենք ասում, շուկայական տնտեսություն, շուկայական տնտեսության մեջ նրանք ինչ պիտի անեն, որքան կարիք կլինի, 4 տարի հետո ինչ նոր, պետք է սրանք ամբողջ լավ ուսումնասիրվեն մասնագետների կողմից և անընդհատ, անընդհատ պետք է դրանք բարեփոխվեն, ռեֆորմը բարեփոխում է, ռեֆորմ բարեփոխում և ոչ թե չարափոխում, կամ ոչ թե փոփոխում, ոչ թե հեղափոխություն, այլ էվոլյուցիա այնտեղ, պետք է անշուշտ, անշուշտ բաներ կան, որ պետք է մենք հայ գրականության դասագրքերում մեր նախկին սխանները ուղենք, հետո տեսնենք, թե ովքեր են այսքան տարվա ընթացքում անցել գրականության ուրեմն դասականների շարքը և մեր աշակերտները, երեխաները, ուսանողները կարիք ունեն, անպայման պետք է իմանան, թե դրանք ինչ վաստակ են ունեցել նրանց գործից բանանել, այս առումով հա ռեֆորմի ես երկու ձեր կողմ եմ, բայց ինչ ռեֆորմ, բովանդակային կողմը։